Ողջույն եթերում հարցազրույցն է, տաղավարում զրուցել եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն նախարար, հասկանանք, այսօրի ընթացքում նախարարությունը ինչ ծրագրերով է զբաղված Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների հետ կապված։ Շնորհակալություն հարցի համար, նախ եւ հիշեցնեմ, որ Լեռնային Ղարաբաղից բնի տեղահանված մեր հայրենակիցների ընդրվող աջակցությունները մենք 3 փուլով պետք է իրականացնենք եւ 2023 թվականի սեպտեմբերին դրա մասին հայտարարեցին կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ, այսինքն բավարարելով առաջնային անհրաժեշտության կարիքները մենք միանգամից հայտարարեցինք միջնաժամկետ ծրագրի մասին, որը ժողովրդական լեզվով այլ հայտնի է 40+10-ի ծրագիր, հնարավորություն ենք տալիս վարձավճարի փոխադրություն իրականացնել, միջև որ մենք այս ամիսների ընթացքում կմշակենք բնակապահովության ծրագիրը մեր հայրենակիցների համար, եւ այժմ կարող եմ ասել, որ մենք արդեն այդ ծրագիրը կարողացանք բավականին ներառական քննարկումների արդյունքում բերել ավարտուն տեսքի, հայտարարել ընդունել ծրագիրը եւ արդեն սկսել դիմումներ ստանալ, բայց դրան զուգահեռ բնականաբար սա տարիներ կպահանջվի, որպեսզի մենք կարողանանք ամբողջ ծավալը իրականացնել, չնայած որ փուլերով պետք է իրականացնենք առանձին թիրախային խմբերի անդրադառնալով, դրան զուգահեռ մենք նաև շարունակում ենք 40+10-ի աջակցության ծրագիրը, օրինակ այս պահի դրությամբ հունիս ամսվա մասով մենք ավելի քան 105,000 դիմում ունենք ընդունած, իսկ 2023 և 24 թվականները միասին վերցրած միայն այս ծրագրի մասով մենք ուրեմն ֆինանսավորել ենք, այսինքն բյուջեից տրամադրել ենք ավելի քան 36 կամ շուրջ 36 միլիարդ դրամ։ 40+10-ի ծրագիր։ Այո, սա վերաբերում է 40, ուրեմն +10-ի ծրագրին, և ես ներկայացրեցի, որ մենք դրան զուգահեռ արդեն նաև սկսել ենք բնակապահովության ծրագիրը, որի մասին բավականին արդեն լայն իրազեկման արշավ սկսել ենք եւ արդեն ունենք դիմումներ, այս պահի դրությամբ ավելի քան 460 անձ դիմել է, այսինքն 140 ընտանիք, եւ այդ դիմումները մշակման փուլում են, համապատասխան մշակումն անցնելուց հետո մեր հայրենակիցները կիրազեկվեն, իրենց դիմումները հաստատվել են, չեն հաստատվել, ինչու չեն հաստատվել եւ այլն։ Բոլոր այդ դիմումները մենք ընդունում ենք արդեն իսկ մշակված եւ գործարկված էլեկտրոնային հարթակների միջոցով, եւ առհասարակ բոլոր ծրագրերը 2023 թվականից ի վեր աջակցության բացառապես թափանցիկությունը ապահովելու համար իրականացվել են նոր ստեղծված էլեկտրոնային հարթակների միջոցով։ Ես նշեցի, որ մենք փուլային տարբերակով ենք մեր աջակցության ծրագիրը իրականացնում, եւ ովքեր կարող են առաջին փուլի շահառու դառնալ։ Նախ ամենակարևոր նախապայմանը ցանկացած փուլի համար ունենալ քաղաքացիություն։ Քաղաքացիության դիմումները արագ մշակելու, ընդունելու, հաստատելու համար կառավարությունը նաև որոշակի ռեսուրսներ ավելացրել է համապատասխան գերատեսչությունում, եւ բոլոր այս ծրագրերը մշակվել են փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ գործող միջգերատեսչական ուրեմն խմբի կողմից, եւ մենք այդ որոշմանը եկանք, քանի որ ծավալները բավականին մեծ են, մենք պետք է փուլերով իրականացնենք։ Առաջի փուլի համար, որին արդեն նշեցի, 460 դիմում ենք ստացել, առաջին փուլի համար առցանց եղանակով հնարավորություն ունեն դիմելու այս պահին միայն այն շահառուներ, ովքեր ցանկանում են ձեռք բերել բնակարան կամ կառուցող շենքից գնելու իրավունքով կամ անհատական բնակելի տուն, 3 եւ ավելի անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքները, ֆրանկ կամ 2 անչափահաս երեխա, եթե ցանկանում է կառուցել բնակարան։ Ինչու ենք մենք կառուցապատման համար գնման դեպքում 3 եւ ավելի, կառուցման դեպքում 2, որովհետեւ գիտեք, կառուցումը տնտեսության մեջ որոշակի էֆեկտներ է ավելացնում, եւ մենք կարևորելով այս հանգամանքը հնարավորությունը տվել ենք առաջին փուլում նաեւ այս ընտանիքները կարողանան դիմել։ Բայց քանի որ կան նաեւ խոցելի ընտանիքներ, կան որոշակի կյանքի դժվարին իրավիճակում հայտնված ընտանիքներ, նրանց նույնպես մենք հնարավորություն ենք տալիս ավելի շուտ դիմել եւ դառնալ շահառու դրանք, օրինակ զոհվածի կամ կերակրողին կորցրածի կամ առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամության կարգավիճակով ընտանիքի անդամ ունեցող ընտանիքներին է, որոնք որ կարողանան ավելի շուտ դիմել եւ մասնակցել, կամ գործող հիփոթեկային վարկ ունեցող ընտանիքները, եւ մի ուրեմն խումբել կա, որ կարող են դիմել առաջին փուլին եւ դառնալ շահառու, դա բոլոր այլ կազմի ցանկացած ընտանիքներն են, որոնք որ վարկունակ են, կկարողանան դիմել, ստանալ վարկ աջակցության 50%-ի չափով։ Եվ եթե
իրենք կարողանան այդ աջակցությունը ստանալ բանկից, կարողանան նաև գալ եւ դառնալ այս առաջին ծրագրի շարու։ Ըստ դեպքում նաև աշխատանքի խնդիրն է առաջ գալիս, եթե այդ անձինք չունենան աշխատանք, միգուցե չկարողանան վարկ վերցնելու հնարավորություն ունենալ։ Առհասարակ շատ կարևոր է, որպեսզի մենք խթանենք եւ հնարավոր միջավայրեր ստեղծենք աշխատանքը ապահովելու, որտեղ մենք նախ այս ծրագիր անվանում ենք սոցիալական նաև ներառման ծրագիր, տնտեսական ներառման ծրագիր, եւ դրան զուգահեռ նաև զբաղվածության որոշակի ծրագրեր ենք մենք հիմա դրել շրջանառության մեջ, բայց այո, բնական է, որ կան ընտանիքներ, որոնք, որ գիտեք, ես վերջին տվյալները հիմա չեմ կարող ասել, իմ ձեռքի տակ չկա պեկից, պետք է ճշտենք, բայց շուրջ 15,000 ընտանիք արդեն 15,000 մարդ գրանցված աշխատող կա Լեռնային Ղարաբաղի սպրնտեղ անձնվածների շրջանում։ Եվ բավականին մեծ թիվ կազմում են նաև միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների կողմից ուղղորդված խորհրդատվություն ստացածները, որոնք որ գնացել են իրենց տարածքը սպասարկող միասնական սոցիալական տարածքային կենտրոն, ներկայացրել են իրենց պահանջները, իրենց կրթության մասին ինֆորմացիա, իրենց աշխատանքային փորձի մասին ինֆորմացիա, համապատասխան խորհրդատվություն է տրվել, կապ է հաստատվել գործատուի, որտեղ մենք ունենք բազմաթիվ ուրեմն կազմակերպություններ, գործատուներ, որոնք իրենց հնարավոր հաստիկների մասին, հնարավոր կարիքների մասին իրազեկում են միասնական սոցիալական ծառայությանը, եւ մենք կարողանում ենք այս ուրեմն կամուրջը հանդիսանալ եւ խորհրդատվությունների միջոցով տեղավորել իրենց աշխատանքի։ Եվ քանի որ մեր հայնակիցները տեղաբաշխված են տարբեր տեղեր, մենք տարբերակված մոտեցում ենք աջակցության մասով որդեգրել բնակապահովման։ Այո, խոսքը սերտիֆիկատների մասն է, այսինքն մենք տրամադրելու ենք հավաստագրեր 5 միլիոն դրամի, 4, 3 միլիոն դրամի եւ այլն, եւ յուրաքանչյուրի մասով մենք ունենք կոնկրետ աշխարհագրական տեղանքներ, որոնց մասին կրկին բավականին վիզուալ սոցիալական կայքերի միջոցով հրապարակվել են, տեսանյութեր կամ պատրաստված, Հայաստանի Հանրապետության քարտեզն է, մարզը, այդ մարզում բնակավայրերը, որ բնակավայրում կարող են 5 միլիոնի համար դիմել, որ բնակավայրում 4 միլիոնի, սա ոչ թե կամայական որոշում է, որ մենք որոշել ենք ուղղակի պետք է, օրինակ, 5 միլիոն դրամ տրամադրենք ընտանիքի յուրաքանչյուր անդամին, ոչ թե մեկ ընտանիք, այլ ընտանիքի յուրաքանչյուր անդամի մասով 5 միլիոն դրամ ինչ որ բնակավայր գնելու, այլ գիտեք, որ մենք զուգահեռ ունենք տարբեր ծրագրեր Հայաստանի Հանրապետությունում, դպրոցների, մանկապարտեզների, ամբուլատորիաներ, տարբեր, չգիտեմ, սպորտային կոմպլեքսներ եւ այլն, եւ ենթակառուցվածքային ծրագրեր։ Այսինքն որոշակի խթաններ ենք մենք դրել այն համայնքներում, որտեղ որ որոշակի ծրագրեր իրականացվել, խթանելով, որպեսզի մարդիկ կարողանան գնալ եւ այնտեղ հնարավորություն ունենան ուրեմն բնակվելու։ Եվ իմ այդ նշած այլ տարածքները, գոտիները, որոնք որ սահմանվել են Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում եւ տարբեր բնակավայրերում, դրանց մասին Լեռնային Ղարաբաղից բնիտեղ աղած մեր հայնակիցները որպիսի բավարարչապով ինֆորմացիա ստանան, օրինակ, չգիտեմ, ինչ հնարավորություններ կան, ինչ ենթակառուցվածքներ կան այդ համայնքում, մենք այն հարթակը, որի միջոցով որ դիմումներ ենք ընդունելու, նաև պետք է ներբեռնենք համապատասխան ինֆորմացիա, ըստ էության անձնագրավորելու ենք համայնքները, որպիսի դիմելուց հասկանան, թե սկսած բնակլիմայական պայմաններից, վերջացած տնտեսական հնարավորություններից, որպիսի հասկանան մեր հայրենակիցները, թե որտեղ պետք է իրենց ներառումը կազմակերպել։ Եվ ես պետք է ասեմ, որ մեր ծրագիրը, որպեսզի մենք արդյունավետ կարողանանք իրականացնել, կրկին բոլոր դիմումները միանգամից չենք ընդունում։ Ես ասացի, որ հունիսի 15-ից սկսել ենք ընդունել, արդեն 460 դիմում ունենք, բայց հուլիսի 15-ից մենք սկսելու ենք հնարավորություն տալ դիմում ներկայացնել անհատական բնակելի տուն կառուցման համար, իսկ օգոստոսի 1-ից գործող հիփոթեքային վարկի մարման աջակցության համար կարող են դիմել։ Մենք այս տարբերակումները դրել ենք, որպեսզի մեծ ծավալների դիմումների մշակման ժամանակ, որ հերթեր չգոյանան եւ կարողանանք արագ եւ արդյունավետ սպասարկել մեր հայրենակիցներին։ Գնահատել եք, թե ի վերջո քանի ընտանիք բնակարանային հասանելիություն կունենա այս ամբողջ ծրագրի ավարտից հետո։ Դե նախ եւ առաջ կախված է դիմելիությունից, այսինքն մենք պետք է հասկանանք։ Նախնական ասացիք 460 դիմում արդեն ունեք, այս թիվը ձեզ ինչ է հուշում, հնարավոր է։ Սա բնականաբար փոքր թիվ է, բայց մենք չմոռանանք, որ մենք ծրագիրը մեկնարկել ենք, այսինքն դիմումները սկսել ենք ընդունել միայն հունիսի 15-ից, այսինքն այս թիվը դեռ մեծանալու է,
Եվ մենք հուսով ենք, քանի որ ես ասացի կարևոր նախապայման է քաղաքացիություն ստանալ, ունենք մենք ունեցել ենք դիմումներ, որ մեր հայրենակիցները դիմել են առանց քաղաքացիության կարգավիճակի, կրկին իրազեկվել է, որ պետք է շարունակ դառնալու համար։ Իսկ մենք դիմումը կկարողանանք մշակել, ուսումնասիրել, հաստատել կամ մերժել միայն այն դեպքում, երբ որ դիմողը Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ ընտանիքի բոլոր անդամներն են։ Այսինքն թվի, թե մենք ինչ ծավալով դիմումներ կընդունենք, այդ հանգամանքներից է կախված, բայց դա ընդհանրապես կապ չունի մեր առաջին փուլի համար, ուրեմն սահմանված կարգը, որի մասին մենք իրազեկել ենք, առաջին փուլի դիմողները շատ արագ կստանան իրենց պատասխանները եւ կարողանան արդեն գնալ կամ ձեռք բերել կամ կառուցել կամ արդեն գործող հիպոթեքին ուղղել աջակցությունը։ Իսկ 40 + 10 ծրագիրը դուրս կգային ժամանակ, երբ ամբողջությամբ այս բնակապահովման ծրագրերը լրացվեն։ Մենք ասել ենք, որ 40 + 10 ծրագիրը կգործեն այնքան ժամանակ, քանի դեռ բնակային ապահովության մեր ծրագրերը մենք չենք ունենա, բայց դա չի նշանակում, որ զուգահեռ պետք է այս երկու ծրագրերը գրան։ Այսինքն մենք ինչ որ մի փուլից, այո, այս ծրագիրը մեկ անգամ երկարացվեց արդեն 40 + 10-ը։ Այո, երկարացրել ենք եւ զուգահեռ հիմա արդեն աշխատում ենք որոշակի թիրախային խմբեր առանձնացնենք, այսինքն այս ծավալով չի շարունակվի, որոշակի թիրախային խմբեր կսահմանենք, թե ում վրա կտարածվի այս ծրագիրը եւ սա կդառնա խթան, որպեսզի մեր հայրենակիցները օր առաջ գնան եւ դիմեն բնակարանային ծրագրի շահառուդարան։ Բայց բնակարաբար կլինեն ընտանիքներ, կլինեն հայրենակիցներ, որոնք որ ինչ-ինչ պատճառներով չեն կարողանա մասնակից դառնալ բնակարանային ապահովության այս ծրագրին, այսինքն օրինակ ընտանիքը կարող է բաղկացած է երկու հոգուց, եւ եթե իրենք անգամ 5 միլիոն դրամանոց ծրագրի շահառու փորձեն դառնալ, դժվար կլինի օրինակ 10 միլիոնով բնակարան ձեռք բերելու հնարավորություն ունենալ։ Հետևաբար այստեղ մենք սոցիալական բովանդակություն ենք դրել, սոցիալական բնակարանի հնարավորություն։ Մենք օրինակ սոցիալական բնակ ֆոնդ պետք է ստեղծենք և մեր հայրենակիցներին սոցիալական բնակարանում ապրելու հնարավորություն տալ, այսինքն ինքը կարիք չի ունեն, դա պետական սեփականություն է, բայց ինքը կարողանան ապրել այդ տարածքում։ Հիմա էլ մենք ունենք սոցիալական բնակարանային ֆոնդ, ոսկե հանրակացարանների նմանությամբ, չասեմ հանրակացարան այն դասական պատկերացմամբ, բայց սոցիալական բնակարան, այսինքն դա սեփականության իրավունքով չի տրվի իրեն, դա կլինի Հայաստանի Հանրապետության սեփականությունը, նմանատիպ կյանքի դժվար իրավիճակում հայտնված մարդկանց համար կեցության հնարավորություն ստեղծել։ Եվ մենք արդեն 8 տարբեր մարզերում շինություններ ենք առանձնացրել, հիմա նախագծային նախահաշվարկային process-ում ենք, որպեսզի վերանորոգենք կամ հիմնանորոգենք եւ հնարավորություն տանք, որպեսզի կյանքի դժվարին վիրավիճակում հայտնված մարդիկ, որոնք որ օբյեկտիվ պատճառներով չեն կարող դառնալ այս ծրագրի շահառու, իմանան, որ իրենք նույնպես ունեն հնարավորություն ապրելու սոցիալական բնակարանում։ Պարոն նախար, իսկ բնակարանների ձեռքբերումից հետո սեփականության իրավունքներ ստանալու են այդ ընտանիքները, թե որոշակի ժամանակահատված է հարկավոր լինելու, որպեսզի իրենք այդ բնակարանի սեփականության իրավունքը ունենան։ Քանի որ սա նախ եւ առաջ նշեմ, որ սա նաեւ ծրագիրը մենք իրականացնում ենք գործընկեր բանկերի միջոցով, այսինքն եւ այդտեղ կան պայմաններ, թե որ դեպքում պետությունը կարող է բնակարանի սեփականության իրավունքը վերցնել, օրինակ մենք հետևելու ենք այս ծրագրին, արդյոք ընտանիքի անդամը օրինակ 180 եւ ավել օր երկրի սահմաններից դուրս է գտնվել, այդ դեպքում նաեւ աջակցությունը տալուց հետո կարող է կասեցվել ծրագիրը եւ բնականի սեփականատերը այս դեպքում դառնում է պետությունը, եւ քանի որ բանկերի հետ բանկերն են մեր գործընկերներ, այնտեղ կան սահմանված կանոններ, մենք սեփականությունը միանգամից չենք տրամադրելու, բանկերի հետ համագործակցության արդյունքում գործում են որոշակի կանոններ, որոշակի ժամանակահատված հետո նոր նրանք կարողանան ձեռք բերել սեփականության իրավունք։ Պարոն նախարար, անցնելով այլ հարցերի, Էկոնոմիկայի նախարարության տվյալներն էր նախորդ օրը ձեռքի տակ, որտեղ հրապարակվել է, թե Հայաստանում 4 տարվա ընթացքում վարձու աշխատողների թիվը որքան է կազմել, 597 հազարից մինչև 752 հազար և ավելի, և նաև միջին աշխատավարձներ շատ ավելացել, 194 հազար դրամից հասել է մինչև 297 հազար դրամի։ Նախ հասկանանք աճի այս տեմպը գոհացուցիչ է թե ոչ, և դուք ինչով եք պայմանավորում, արդյոք ստպերային զբաղվածության օրինականացման հետ գործ ունենք, արդյոք նոր աշխատատեղերի ստեղծման հետ գործ ունենք, ինչի մասին է խոսքը։
Նախ այս թեմային մենք անընդհատ անդրադարձել ենք եւ որպես ռեկորդային թիվ կառավարության տարբեր նիստերի ժամանակ վարչապետը միշտ խոսել է օրին ֆորմալ գրանցվածքների մասին, աշխատատեղերի ավելացման մասին, թե 2018 թվականից հետո ինչքան աշխատատեղ է ավելացել, հստակ մեթոդաբանություն տարբերակելու համար տնտեսական ակտիվության նոր աշխատատեղերի ստեղծման, ստվերից դուրս գալու մասով հստակ մեթոդաբանություն, այսպես չկա մեխանիզմ, որով որ կարողանանք մենք տարբերակել, բայց բոլոր գործոններն էլ իրենց ազդեցություն ունեցել են, ինչպես վերջին շրջանում տնտեսական ակտիվությունը, երկրի հնայի աճը, որով էլ պայմանավորված, օրինակ, մենք մեր պլանավորածից շուտ որոշումներ ենք կայացրել, ինչպես օրինակ կենսաթոշակների բարձրացումը շուտ իրականացնել, կամ նոր ինստիտուտներ ենք ներդրել, օրինակ քեշբեքի ինստիտուտը, որը նաև հենց ֆինանսատնտեսական ցուցանիշները երկրի հաշվի առնելով մենք 2022 թվականին այդ որոշումը կայացրեցինք, եւ երբ որ մենք նայում ենք դինամիկան, դրանք էականորեն նաև ազդել են դրական առումով, նաև ազդել են սոցիալական պաշտպանության ոլորտի վրա, միասնական սոցիալական ծառայության վարչարարության եւ տնտեսական ակտիվության արդյունքում մենք շուրջ այս պայդրությամբ շուրջ 20,000 ընտանիքներ դուրս ենք հանել նպաստի համակարգից, այսինքն այստեղ ոչ միայն վարչարարությունն իր դրական ազդեցությունն ունի, այլ նաև տնտեսական ակտիվության, այսինքն մարդիկ տնտեսապես ակտիվացել են, մարդիկ անցել են աշխատանքի, գրանցվել են եւ նպաստի համակարգից դուրս են եկել, սա բավականին դրական ցուցանիշ է, չնայած որ այստեղ մենք բավականին շատ աշխատանք ունենք անելու, անապահության գնահատման նոր համակարգն ենք հիմա փորձում ներդնել, բայց դրան զուգահեռ, երբ որ մենք նայում ենք օրինակ գործազրկության մակարդակը, նույն 2023 թվականին կազմել է 12.6%, որը 0.9% կետով նվազել է 2022-ի համեմատ կամ 21 թվականի համեմատ 3% կետով։ Սրանք ցուցանիշներ են, որոնք գտնվում են պատճառահետևանքային կապի մեջ։ Նույնը կամ զբաղվածության մակարդակը 2023 թվականին կազմել է 52.7%, կրկին համեմատած նախորդ տարիներին դրական ցուցանիշ ունենք, բայց մենք այս ամենիչով չենք բավարարվում եւ ավելի երկարաժամկետ ծրագրեր նախագծելու համար զբաղվածության ռազմավարությունն ենք հիմա մշակում, արդեն ամփոփման փուլում ենք ռազմավարություն։ Ինչ ուղղությունների վրա եք հիմնական շեշտադրումը անելու ռազմավարությունը մշակելիս։ Զբաղվածության ռազմավարությունը հաճախ մեր գործընկերներն ասում են, որ սա շատ ավելի տնտեսական ակտիվացման ռազմավարություն է, քան կոնկրետ ավելի նեղ զբաղվածության ռազմավարություն, որտեղ այնտեղ անելիքները տարբեր գերատեսչությունների կողմից նաև պետք է լինեն։ Տարբեր ուղղություններով մենք ուրեմն աշխատանքներ ունենք զբաղվածության ռազմավարության։ Նախ մտածում ենք, որ պետք է ստեղծել արդյունաբերական կլաստերներ քաղաքային համայնքները ներառող ուրեմն տարածաշրջաններում, որտեղ որ հնարավորություն կլինի որոշակի արտոնություններ, դա մեր տեսլականն է, այսինքն դերսա վերջնականապես չի հաստատվել կառավարության կողմից, բայց ավարտական փուլում են գտնվում, որտեղ մասնավոր տարբեր կազմակերպություններ կարող են իրենց գործունեությունը ծավալել, նպաստել բարձր արտադրողականություն ունեցող աշխատուժի զարգացմանը տարբեր ծրագրերի, կրթական ծրագրերի միջոցով, վերապատրաստման ծրագրերի միջոցով, նպաստել նաև բարձր արտադրողականություն ունեցող աշխատանքային կազմակերպված միգրացիային, այսինքն ինչ որ երկրներից մարդիկ, նաև ամբողջ աշխարհն է հիմա նոր տեղեկատվական տեխնոլոգիաների պարագայում շարժուն է աշխատուժը, եւ եթե որոշում են Հայաստան գալ Հայաստան, ապա քայլեր ձեռնարկել, որպեսզի Հայաստան գան եւ աշխատեն բարձր արտադրողականություն ունեցող ուրեմն մասնագետներ։ Տարբեր մասնագետներ, եւ այդ ուղղությամբ մենք ունենք բազմաթիվ ծրագրեր զբաղվածության ռազմավարության մեջ, որ փորձելու ենք իրականացնել, կամ մեր այդ ռազմավարությունը օրինակ պատճառահետևանքային կապի մեջ է ժողովրդագրության ռազմավարության հետ։ Տեսեք, մեր հասարակությունը ուզենք թե չուզենք գնում է դեպի ծերացման, ինչպես աշխարհի շատ երկր, այսինքն ծերացող հասարակությունները մարտահրավեր են գրեթե աշխարհի բոլոր երկրների համար, զարգացած, զարգացող, աղքատ եւ այլն, եւ մենք պետք է հասկանանք, ինչպես ենք փորձելու այդ մարդկային կապիտալը շարունակել աշխատաշուկայում պահել, որը արժեք կստեղծի, հավելյալ արժեք կստեղծի։ Եվ օրինակ մենք մեր աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ իրականացրեցինք եւ ասացինք, որ գործատուն այլևս կենսաթոշակային տարիքով պայմանավորված չի կարող լուծել պայմանագիրը, եւ քանի դեռ աշխատանքային հարաբերությունները կարգավորված են, չկա որևիցե խնդիր, անկախ տարիքից նրանք կարող են մնալ եւ աշխատել, արժեք ավելացնել, որովհետեւ ինչքան մեծանում է կենսաթոշակային տարիքի
անձանց թիվը հասարակության մեջ, այնքան աշխատող մարդը շատ ավելի երկար պետք է աշխատի, որպեսզի հոգա նրա սոցիալական, առողջապահական ծախսերը։ Դրա համար հիմա մեր ժողովրդագրության ռազմավարությամբ էլ մենք փորձելու ենք այս խնդիրներին անդրադառնալ, որպեսզի հավասարակշռված բնակության կազմ ունենանք և նաև աշխատաշուկան հնարավորինս կարողանանք ակտիվ պահել։ Ինչ պատկեր կարող ենք ընդհանուր առմամբ կազմել հասարակության կենսամակարդակի բարձրացման տեսանկյունից։ Մենք խոսում ենք, եթե մենք ունենք 752,000 և ավելի աշխատող կամ աշխատատեղեր, նշանակում է, որ մեր մոտ կենսամակարդակի բարձրացում ևս պիտի որ տեղի ունենա։ Ձեր գնահատմամբ արդյոք դա տեղի ունեցել է, թե ոչ։ Դե բնականաբար այս նաև աշխատավարձերի բարձրացման մասին ենք խոսում։ Բնականաբար մենք նաև աշխատավարձերի մասին երբ որ խոսում ենք, մենք կառավարության ծրագրով 2021-26 թվականի կառավարության ծրագրով նաև նվազագույն աշխատավարձը պայմանավորվել ենք, որ պետք է միջև ուրեմն 85,000 դրամ բարձրացնենք, եւ մենք փուլ առ փուլ նաև 2025 թվականի արդեն միջնաժամկետ ծախսային ծրագրերի մասով առաջարկել ենք, որ պետք է հաջորդ բարձրացումը տեղի ունենա, որպեսզի 2026 թվականին մենք մեր սահմանած թիրախին հասնենք։ Այս բոլորը բնականաբար պատճառ հետևանքային կապի մեջ է։ Մի շատ կարևոր բան կա մեր ռազմավարական փաստաթղթերում աղքատության հաղթահարման, կենսամակարդակի բարձրացման համար կարևոր նախապայման ենք սահմանում աշխատելու մշակույթի զարգացումը։ Մարդկանց պետք է գիտակցության մեջ մարդկանց փոփոխություն տեղի ունենա։ Անընդհատ սոցիալական աջակցությունից կախվածությունը մարդու համար զարգացում չի հապավում։ Եվ որպեսզի մենք դա կարողանանք ունենալ, պետք է աշխատանքի նկատմամբ մշակույթի փոփոխություն տեղի ունենա։ Դա բավականին խորքային պրոբլեմ է, այստեղ անելիքներ ունեն, ինչպես մեր կրթության ոլորտի մասնագետները, ԿԳՄՍՆ-ի մեր գործընկերները, որոնց հետ ունենք սերտ համագործակցություն, և նույն մեր զբաղվածության, ռազմավարության շատ ծրագրեր հղվում են հենց ԿԳՄՍՆ-ի մեր գործընկերների ծրագրերին։ Այսինքն պարտադիր չի այնտեղ ռազմավարական նպատակին հասնելու համար անելիքը միայն լինի մերը, այդ անելիքը նաև պետք է լինի առողջապահության նախարարությանը, ԿԳՄՍՆ-ինը, տարածքային զարգացման նախարարությունը, օրինակ ենթակառուցվածքները կենսամակարդակի բարձրացման վրա շատ կարևոր և ուղիղ ազդեցություն ունեն։ Առանց մեկը մյուսի փոխկապակցելով մենք չենք կարող։ Եվ երբ որ դուք հարցնում եք, արդյոք սա դրական ազդեցություն թողել է, թե չէ, բնականաբար դրական ազդեցություն թողել եւ չի կարող սա ուղղակի ավելի լավ են ապրում, քան տարիներ առաջ։ Եթե մենք իհարկե նայենք, եթե նայում ենք մենք ցուցանիշներին եւ տեսնում ենք, որ օրինակ 2018 թվականին 150,000-ով ավելի պակաս աշխատատեղ կար գրանցված, դա էլա չէ հարակից էֆեկտ, հարկ է վճարվում, հարկով հնարավորություն է ստեղծում, այսինքն այստեղ նաև հանրային դաշինքի կարևոր գաղափարը կա։ Երբ որ ես որոշում եմ, որ պետք է հարկ վճարեմ, այդ վճարված հարկի արդյունքում ես կարողանում եմ սոցիալական այն խմբերին, կյանքի դժվարին իրավիճակում հայտնված այն անձանց, ովքեր որ չեն կարողանում իրենց կարիքները հոգալ, պետությունն է հանձնարարու այդ կարիքները հոգալու, պետությունը այդ կարիքները կարողանա հոգալ, կարիքին համապատասխան ծառայություն տրամադրել միայն այն դեպքում, երբ որ ունի միջոցներ, եւ այդ միջոցները հնարավոր է գեներացնել բացառապես հարկահավաքության եւ բարեխիղճ հարկատուների արդյունքում։ Իսկ հարկը գեներացվում է, եթե գրանցված է աշխատող, ստվերից դուրս է գալիս, եւ մեր անկանխիկի քաղաքականությունը, անկանխիկ գործարքների նպաստող քաղաքականությունը մեզ մեծապես աջակցում է այս ծրագրում։ Բայց այդտեղ նաև չարաշահումներ են երբեմն լինում, ահազանգեր կան, որ այդ անկանխիկի գործարքի հետ կապված կան շրջանցումներ։ Շատ դեպքերում, օրինակ, մենք այդպիսի մի բողոք էինք ստացել, որ խանութներից մեկը ուղղակի փորձելով շրջանցել այդ անկանխիկ գործարքը իրականացնելու պարտադիր պայմանը, ուղղակի կանխիկ վճարում էր պահանջել հաճախորդից հակառակ պարագայում, ասելով, որ չի վճարի այդ ապրանքը։ Այսինքն վերահսկողություն այստեղ ևս պետք է սահմանված լինի, որպեսզի դուք ձեր ծիրախին կարողանաք հասնել այս գործարքի արդյունքում։ Ես մեր քաղաքացիներին հորդորում եմ ցանկացած նման դեպքում նախ ահազանգել համապատասխան պատկան մարմիններին։ Ոչ մի տնտեսվարող իրավունք չունի քաղաքացին, երբ որ պահանջում է անկանխիկ ընդունել գործարքը, ոչ մի տնտեսվարող իրավունք չունի մեր, եթե իհարկե այնտեղ հնարավոր են օբյեկտիվ ինչ-որ պատճառները, տեխնիկական անսարքություն եւ այլն եւ այլն, բայց ձեր նշած դեպքը բնականաբար պետք է արժանանա համապատասխան գնահատականի, գոյություն ունի աշխատանքի առողջապահության աշխատանքի տեսչական մարմին, որը նման դեպքերի հետևից գնում է, եւ վերջին շրջանում մենք այդ տեսչական մարմնին լիազորություն ենք տվել աշխատանքային օրենսգրքի նկատմամբ վերահսկողություն սահմանել ամբողջությամբ, եւ սա այն դեպքն է, որ տեսչական մարմինը ունի լիազորություն
հնարավորություն նման դեպքերի հետևից գնալու եւ ուսումնասիրելու։ Բայց ես կարող եմ հակադարձել ձեր ասացին, օրինակ բերելով մեր անկանխիկ գործարքներից կեսաթոշակառուներին եւ նպաստառուներին տրվող հետվճարը։ Ցուցանիշները խոսում են այն մասին, որ շատ լավ աշխատում է անկանխիկի այս համակարգը։ Տեսեք, երբ որ մենք 2022 թվականին կրկին հաշվի առնելով մեր հնարավորությունները ֆինանսատնտեսական աշխարհ գործիքը ներդրեցինք, մենք անընդհատ քննադատվում ենք, որ գիտեք ինչ, ավակ սերնդի մեր ներկայացուցիչները սոցիալապես անապով ընտանիքի անդամներ չեն կարողանալ այս գործիքից օգտվել եւ այլն եւ այլն։ Այս պայմանությամբ 240,000-ից ավել մարդիկ օգտվում են եւ ստանում են հետվճար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Զրուցակիցս Նարեկ Մկրչյանն էր, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը։ Կհանդիպենք։